Հարցը կարծում եմ, որ շատերին այդտեղ կհետաքրքրվի բուհերի հետ կապված այսօր այդքան շրջանառվող, չգիտեմ, լուր ասեմ, ինչ ասեմ, բոտ ասեմ, չեմ կարող ուղղակի հասկանալ, մենք ինչ ենք թողնելու մեր հետագա սերունդներին, ասելու ենք, որ գիտեք, սա եղել է ԵՊՀ-ի շենքը, սա եղել է կոնսերվատորիայի շենքը, մենք ունեցել ենք տարբեր բուհեր, բայց այսօր բիզնես կենտրոններ են, այսօր ես չգիտեմ, այնտեղ հյուրանոցներ են, այսինքն մենք ինչ ենք թողնում մեր սերունդներին։ Նախ ես կուզեի ուրեմն այդ հարցին պատասխանեի, դեմ չենք, իհարկե թող լինի Քեմբրիջի եւ Օքսֆորդի եւ նմանատիպ ավաններ, բայց ոչ մեր այսօրվա հպարտության հասվին։ Ամեն դեպքում, եթե մենք կարողանում ենք հպարտանալ, մենք հպարտանում ենք նրանով, որ մենք ունեցել ենք գիտություն, մենք ունեցել ենք, արդեն խոսում ենք նախկինով, որ մենք ունեցել ենք մշակույթ եւ մենք ունեցել ենք կրթություն։ Եվ այսօր տոնում ենք 95-ամյակ, ասենք 100-ամյակ թանգարանների, համասարանների եւ այլն։ Եվ մեկ էլ մի փոքր ռիմարկա, երբ որ մենք անդադար ասում ենք Թամանյանը կառուցեց Երևանը, Թամանյանական գաղափարը հետեւյալն էր. Երեք ուրեմն կենտրոն, առաջինը կառավարական հրապարակով, երկրորդը ժողովրդական տուն մշակութային հրապարակը եւ երրորդը ուսանողական ավանը աստղադիտարանով։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, ինչի հանկարծ այսպես հիմա այս նեղ պահին, այսպես ասած, նման որոշում կայացվեց, համենայնդեպս խոսակցությունները կան, եւ կուզեի ձեր կարծիքը լսել։ Խնդրում եմ հարցերը հստակ ձևակերպեք եւ հնարավորինս կարճեք։ Թույլ տվեք հաճույքով պատասխանել ԱՄԵԿ Plus-ի երբեմնի շատ իմ կողմից բարձր գնահատված լրատվամիջոցի կողմից հնչեցված հարցին, սակայն իմ նախընտրելի ժամանակահատվածում, ինչ ես ընդգծեցի ԱՄԵԿ Plus-ի հետ կապված, հարցերն ավելի հստակ և այսպես հասցեական էին, կփորձեմ պատասխանել ձեր ոչ այնքան հստակ, սակայն հասկանալի ակնարկներով ձևակերպված հարցադրումներին։ Ինչ ենք թողնելու մեր երեխաներին? Թողնելու ենք բուհեր ու լավ բուհեր, դա մեր գերագույն ցանկությունն է։ Մենք ունեցել ենք գիտություն, կրթություն եւ այլն, անցյալ ժամանակով մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի դուք դա ասեք ներկա շարունակականով։ Մենք չենք խոսում անցյալով, դուք եք անցյալով խոսում, մենք ունենք այն, ինչ ունենք, եւ մենք պետք է պահպանենք մեր եղածը, առաջին հերթին թույլ չտանք անկում, երկրորդը, ինչը մեր տեսլականն է, զարգացնել, վերել որակական այլ մակարդակի։ Ակնարկը հիմնական, դուք ինչ-որ բառ օգտագործեցիք կրակի հետ կապված։ Կրակի։ Կրակ, բոց չասեցիք։ Ախ, ներողություն, ես լսում եմ միկրոֆոնն էր։ Կներեք, հա, դիմակը ներող կլինեք, հա։ Լավ, այսպես շատ խոսվող, հա, շատ այս օրերին մամուլում շրջանառվող հարցը բուհերի հետ կապված։ Վստահեցնում եմ, շենքային կառույցներին որևիցե վտանգ չի սպառնում, անհոգեր եք։ Նման որոշում առավել ևս չկա։ Հիմա կասեք, բա ինչ կա։ Կա գաղափար, շենքը դրեք մի կողմ, խնդիրը շենքը չի, խնդիրը նոր շենքն է, նոր քաղաքն է, նոր շենքերն են, նոր կոմունիկացիաներն են, նոր կամպուսներն են,
Խնդիրը ձևի եւ բովանդակության համապատասխանությունն է։ Ձևը արտաքինն է, բովանդակությունը բուհը, վարձագույն կրթությունը։ Մենք չենք կարող նկուղային պայմաններում վարձագույն կրթություն ապահովել ժամանակակից։ Նկուղային չակերտավոր խնդրում են այդպես։ Գաղտնիք չէ, որ այսօր բազմաթիվ դեպքեր կան բուհելու, կարող ենք միասին այդ կազմակերպել, եթե կասկացում եք, կարծում եմ բոլորդ գիտեք, երեխաները, մեր երեխաները սովորում են, մենք աշխատում ենք բուհերում, և դա այդպես մի փակ հիմնակ չի, համարյա յուրաքանչյուր ընտանիք այս ինֆորմացիային տիրապետում է, սկսած սանիտարահիգենիկ պայմաններից, լսարանային մակերեսների քանակից, լսարանների ժամանակակից դասախոսություններ և ելույթներ, սեմինարներ, տարբեր գործընթացներ կազմակերպելու տեխնիկական հագեցվածությունից, և շրջապատում, ասենք, հանրակացարանային կոմպլեքսներից, համալիրներից, սպորտային համալիրներից, սննդի կազմակերպման կառույցներից, կտեսնենք, որ համալիր մոտեցում չկա, այսինքն խնդիրը ձևի և բովանդակություն։ Ես ասել եմ, այն ինչը, գաղափարը ինչը, որ շրջանառվում է հիմա մամուլում, ես շատ կուզեմ, որ այդ գաղափարը դառնա իրականություն մեր երազած միջավայրով, որը կլինի ստեղծագործական միջավայր։ Բնականաբար դա ամայի վայրում չի ենթադրվում, և ընդհանրապես չկա որևիցե հստակ վայր այս պահին, կա ցանկություն, կա գաղափար, և կարող եմ ձեզ փոխանցել, որ կա հաստատուն կամք դա անել կարևորելով ոլորտը։ Դուք ասում եք, արդյոք դրա ժամանակն է։ Դիմակը խանգարում անես, շփվել, մի գուցե դիմակ մի չեսնեք։ Իհարկե, իհարկե, անհոգ եղեք, անհոգ եղեք, հենց դրա մասին է խոսքը։ Մենք հոտ։ Երկնակերտ նա,
Մի խոսքով, հասկանալի է, որ շենքերը կամ համասարանի շենքը, շենքը, որը հետո դարձավ այդ կոմպլեքսը, որը ունեն տենիսի կորտ, որը ունեն եւ այլն, եւ հասկանալի է, որ քաղաքը զարգացման, երկիրը զարգանում, այդ ամենը հասկանալի է, բայց երբ որ բոլորի հյարթերը լարված են, երբ որ իսկան բան այս ազգը տանում է, հասկանում եք, չի կարելի ուղղակի ինչ որ հայտարարություններ անել, կամ այդ հայտարարությունից հետո գոնե պետք է ինչ-որ բան է երկել, եթե մամուտից գալա։ Խոսքը սրա մասին է, լրություն ատիրում, հասկանում եք։ Մամուլը գրում, այն չի գրում, ինչի չի գրում, չգիտե, մենք միջև չենք ուզում։ Ախր դուք ինձ ձայն չեք տալիս, դրա համար է լրություն ատիրում։ Չէ, կներեք, ես առաջարկում եմ մինչև բովանդակություն, լավ, ասեք դուք ինձ։ Չէ, բայց ես թույլ տվեք, ես հազար երկար բարակ մի խոսքացումի մեջ դնում եմ այդ հացին։ Չէ, չէ, մեկ վարկյան ես չեմ լսում, մեկ վարկյան։ Ես կարծում եմ, պարոն Մելիքբեկյանը պիտի դա անի, ես համբերատար լսում եմ բոլորին և կշարունակեմ լսել, որը չի խնդիր եւ չունեմ ես, բայց եկեք պայմանավորվենք աշխատակարգը։ Եկեք պայմանավորվենք հարց տալու տեղողությունը, ձևը եւ պատասխանելու տեղողությունը, ձևը։ Հակառակ պարագայում ԱՄԵԿ պլյուսի հարցադրումները այնպիսին էին, այնքան տարողունակ ու երկար, ես պատրաստ եմ մինչեւ երեկոյան ուշ ժամ միայն պատասխանել ԱՄԵԿ պլյուսի հնչեցրած հարցին, եթե մյուս հեռուստաներ ընկերությունները չեն առարկի։ Եվ բնականաբար, ինձ էլ դուր չի գա, բայց ես պատրաստ եմ պատասխանել, բայց ես էլ եմ հարգում մնացած լրատվամիջոցներին և բոլորը ունեն տարբեր հարցեր և կարծում եմ այն հարցը, որով սկսվեց մեր այսպես հարց ու պատասխանը, դա չի մեր այսօրվա հավաքի նպատակը։ Եվ դա կրթության գիտության մշակույթի նախարարության կատարած աշխատանքի հետ կապ չունի։ Դա բոլորիս գիտենք ինչի մասին է խոսքը, ես ասացի, ես հերքում եմ այն ինչ որ դուք ուզում եք, որ ես ասում եք լռություն է, լռություն չի, բարձրաձայն ասում եմ, հերքում եմ ձեր այն պնդումը, որ կա որոշում ինչ որ շենք ծախելու, անկախ դրանից այդ շենքը փլատակ է, որի մեջ գուհ է գործում, թե փլատակ չի, նման որոշում գոյություն չունի, առավել ևս չունի և չի ունենալու և չի կարող ունենալ նման որոշում, որ վաճառել Երևանի պետական համալսարանի շենքը։ Պնդում եմ, եթե դուք հակառակը ինձ կապացուցեք, ես հենց հիմա կգնամ մեր տուն։ Այնպես որ և հարց տվողը և պատասխանողը ենթադրություններ չի կարելի ամեն ինչ ենթադրել, մի քիչ իրատեսական ենթադրություններ է դեկ անեմ, չկա նման բան։ Ինչի են փնտրում մի բան, որ գոյություն չունի և չի ունենալու, հանգիստ եղեք, ժողովուրդ ջան։ Երևանի պետական համալսարանի շենքը արդեն Facebook-յան ստեղծարարները դարձրել են գիշերային, չգիտեմ ինչ, ցերեկային, չգիտեմ, առևտրի սրա, անհարմար է, սա անհարգալից վերաբերմունք է մեր պետականությանը, ես չեմ ասում բարձրագույն կրթությանը, մեր ժողովրդին, մեր սերունդների ստեղծածին։ Ես կուզեի ձեր պատասխանը լսել ընդհանրապես։ Լսեցիք, իմացեք, հանգիստ եղեք, ես նման բան ուղղակի չկա, Աստված մի արածը, եթե լինի, տեսականորը, ֆանտաստիկ իմաստով, ես ավելի անհանգիստ կլինեմ, քան դուք եք։ Գրիգոր Մետերյան